Հայրենակիցներ, Իհեչուկս Հայաստանի Հանրապետության կառավարության և միջազգային հանրության գործադրած ջանքերի իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանագծի երկարությամբ չի կայունանում։ Ադրբեջանը շարունակում է ագրեսիվ հրետորաբանության և գործողությունների գործադրումը, միևնույն ժամանակ անպատասխան թողնելով իրադրության քաղաքական և երկարաժամկետ կարգավորման ուղղված միջազգային հանրության բոլոր առաջարկները։ Որպես այդպիսին, ուզում եմ կրկին նշել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների, օրինակ, ապրիլի 13-ի հայտարարությունը, որով նրանք կողմերին կոչ են անում առաջին իսկ հնարավորության դեպքում վերսկսել բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը համանախագահների հովանու ներքո։ Ուզում եմ հիշեցնել, որ մինչև օրս Ադրբեջանը չի արձագանքել այս կոչին, մինչդեռ Հայաստանը բազմիցս ընդգծել է իր պատրաստակամությունը, ցանկացած պահի սկսելու բանակցային գործընթացը առաջարկվող ֆորմատով։ Մենք արտահայտել ենք նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատից դուրս գտնվող հարցերի վերաբերյալ երկխոսության մեջ լինելու մեր պատրաստակամությունը։ Այսուհանդերձ, Ադրբեջան իր բոլոր գործողություններով փորձում է խափանել երկխոսության որևէ հնարավորություն, հռետորաբանությամբ և գործողություններով վարկաբեկելով նաև նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի եռակող հայտարարությունները։ Մասնավորապես, Իհեչուկս 2020 թվականի